32 երրորդ շաբաթ, ուրախ օգոստոսի 8 սիրելի հայախոս հավատակիցներ, ողջույն, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին ասել է խորը ծանկությամբ սերտել, ճանանչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ սովորում ենք 2 Կորինթացիներին 12:9-10 համարները, եկեք 3 անգամ կարդանք, առաջին անգամ ես կսկսեմ։ Իսկ նա ինձ ասաց, «Քեզ իմ շնորը բավական է, որովհետև իմ զորությունը տկարության մեջ է կատարյալ դառնում. Արդ ավելի հոժարությամբ իմ տկարություններով կպարծենամ, որպեսի Քրիստոսի զորությունն իմ մեջ բնակվի, ուստի հանուն Քրիստոսի հաճույքով համբերում եմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների և նեղությունների, որովհետև երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ»։ Երկրորդ անգամ դուք կարդացեք և ես կլռեմ։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Բ Կորինթացիներին 12:9-10 համարներ։ Իսկ նա ինձ ասաց, «Քեզ իմ շնորը բավական է, որովհետև իմ զորությունը տկարության մեջ է կատարյալ դառնում. Արդ ավելի հոժարությամբ իմ տկարություններով կպարծենամ, որպեսի Քրիստոսի զորությունն իմ մեջ բնակվի, ուստի հանուն Քրիստոսի հաճույքով համբերում եմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների և նեղությունների, որովհետև երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ»։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան, Հոբ 7:1-8:22, Սաղմոսներ 92:8-15, Առակներ 22:17-21. Նոր կտակարան, Հռոմեացիներին 9:1-13. Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։